Այդ դատան, իմ համար վաղուց դա սպասելի է, որ այդպես է պետք է լինել, որտև դուք ձեր հարցադրումը դատախազներին, երբ ասացիք, դիմելով դատախազներին, ասացիք, որ ըստ էության խոսեք իրավական վերլուծության դաշտում, ձեր զրույցի, ձեր հարցադրման բանը բովանդակությունը ըստ էության հանգում է դրանում, ակնհայտորեն դատախազը խոսում է մի բանի մասին, ոչ մի օրենք, ես նախապես իմ ելույթում եմ խնդրեցի, որ ինչ որ ասելու է, վկայակոչի, որ որ նորմով է կարգավորվում։ Ցույց դատարանում բազմաթիվ անգամ մեկնաբանել է, որ գործողությունը վերաբերվում է, անգործությունը վերաբերում է այն գործողությունների, որ օրենքով նախատեսված չէ։ Դատախազը հանգում, որը նախատեսված է վճարաբերական դատարանի նախաձեռնությամբ և սահմանադրական դատարանի 844 որոշմամբ։ Դատախազը նպատակային անտեսելով սահմանադրական դատարանի կարգավորումը և նաև դատարանի հարցադրումը անընդհատ խուսափելով մի հատ նոր չվկայակոչեց, այսինքն հեքիաթային բան էր պատմում, այսպես, լսողի համար էլ հասկանալի չէ, այս բոլորը, քանի որ ես նախապես դատարանին դիմելով խնդրել էի, որ այն հիմնավորումները կամ առարկությունները ներկայացում ունեն, վկայակոչեն հոդվածը և պատճառաբանեն, թե այդ հոդվածի որ մասն է խնդրին վերաբերին, դրա համար դիմեցի ձեզ խնդրելով ասի մեկ բար զուգ ասեք օրենքը վկայակոչի, իմ դատական նիստի խանգարման կարգը սա դատական նիստ խանգարեցի, միացա ձեր նախկին ասացի և խնդրեցի, որ որպեսզի ես հետագայում հայտարարության հանդես չգամ, օրենքը վկայակոչի, այսինքն թույլատրում ենք, հա հեքիաթ պատմելով ասենք, որ սխալվել է, առանց օրենքը վկայակոչելու իրավանության մեջ։ Սա է արգել դատարանը։ Ուրեմն, ինչ սանկցիա ուզում եք տվեք, ինչ սանկցիա ուզում եք կիրառեք։ Ես նպատակ չեմ ունեցել դատական նիստը և նիստի կարգը խանգարելու, ավելին ընդհակառակ իմ բոլոր գործողություններով միտված եմ եղել դատական նիստը ողջամիտ ժամկետում ավարտելու, քննելու և շարունակելու։